2019 թվականին, երբ Էջմիածնի քաղաքապետարանն ու Art Progress հասարակական կազմակերպությունը հիմնադրեցին փոքրիկ քայլ ամենամյա երաժշտական փառատոնը, նպատակ ունեին համահայկականից վերածել միջազգայինի։ 5 տարում փառատոնը ընդլայնեց աշխարհագրությունն ու հիմա, բացի մեր երկրից, մասնակիցներ ունի նաև Ռուսաստանի Դաշնությունից և Ուկրաինայից։ 5 տարի առաջ, երբ առաջին անգամ սկսեցինք, մեր կազմակերպչական թիմը 6-7 հոգեր բաղկացած Էջմիածնի 2 երաժշտական դպրոցներից և քաղաքապետարանի աշխատակազմից։ Մասնակիցների թիվը շատ քիչ էր, մասնակցում էին 3 մարզի, Արմավիրի, Արարատի և Արագածոտնի երաժշտական և արվեստի դպրոցներից շուրջ 330 մասնակից։ Հիմա արդեն խոսում ենք 1800-ից ավել մասնակիցների։ Փառատոնը մանկապատանեկան է, մասնակցում են երաժշտական և արվեստի դպրոցի, ինչպես նաև քոլեջների սաներ։ Մրցութային փուլերն ավարտվել են, գրանպրի է ստացել 12 երաժիշտ կատարող, եղել են նաև հատուկ մրցանակակիրներ։ Իսկ փոքրիկ քայլի ամփոփիչ համերգը Էջմիածնի Կոմիտասի անունը կրող մշակույթի պալատում էր։ Ելույթ ունեցան մրցույթում հաղթած մասնակիցները, որոնք լավագույնը ճանաչվեցին նաև տարբեր անվանակարգերում։ Լոգիստիկ իմաստով ավելի հեշտ է, երբ քո քաղաքում է անցկացվում մասնակցես, բայց շատ տարբեր մարզերից, քաղաքներից մասնակիցներ ունենք, նաև հաղթողներ, այնպես չէ, որ մենք ենք հիմնադիրը, Վաղաշապատի երեխաներն են հիմնականում հաղթում։ Բեմում վստահ, հետնաբեմում փոքրինչ լարված են մասնակիցները, թե մրցութային փուլերը հաղթահարել են, ամեն անգամ բեմ բարձրանալն, ասում են, պատասխանատվություն է, և ևս մեկ հաղթանակ ինքդ քո նկատմամբ։ Բուրուն էմոցիաներ և լավ կատարում։ Փոքրինչ տենց ուզմունքը կա, բայց փորձում ենք հաղթահարել։ Մի քանի անգամ մասնակցել ենք, ունենք գրանպրի, առաջին տեղ, երկրորդ, երրորդ և այդպես շարունակ։ Մեծ բեմերի ձգտող Սաթենիկը նաև բժշկուհի դառնալու մասին է երազում, կարծում է կկարողանա մեկտեղել։ Գիտի, որ երաժշտությունը բարերար ազդեցություն ունի հիվանդ ինքնազգացողության վրա, իրեն պատկերացնում է վիրահատարանում, նշտարը ձեռքին, երգը շուրթին։ Ես ցանկանում եմ, որ երաժշտական աշխարհը իմ համար հետագայի ճանապարհ կլինի։ Ես կուզենայի օրինակ երգչուհի դառնալ, մեկ է բժշկուհի։ Վիրահատեմ երգը, feeling good։ Ժյուրին հատուկ ուշադրություն է դարձրել մասնակիցների երաժշտականության, տեխնիկական հմտությունների և կատարման սեփականության մեկնաբանությանը։ Կարևորել է նաև, որ երեխան ներկայացնի տարիքին համապատասխան երգ։ Հոյնար Կոմիտաս գրառել է, նշանակում թեթևակի այսպես երկու ֆրազանի ստեղծագործություն է, որը կարա 9 տարեկան երեխան երգի կամ նվագի, բայց Ծիրանի ցար Կոմիտասը պարզա, որ այդ երեխան չի կարող։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության պաշտոնյան վստահ է, որ նման մրցույթները մոտիվացնում են երեխային, ստիպում քայլ առ քայլ առաջ գնալ և մրցակցել նույնիսկ ինքն իր հետ։ Նման նախաձեռնությունները նաև փորձ և հնարավորություն են մեծ բեմեր ձգտողների համար։ Եթե պետք է ընդունվենք Ռոմանոս Մելիքյանի, ասենք, ուսումնարան, քոլեջ կամ կոնսերվատորիա, պետական կոնսերվատորիա կամ ցանկացած միջազգային մրցույթի մեջ մասնակցելու համար ֆորմատը այնպիսին է, որ մրցակցություն են պահանջում։ Դա պահանջում է տեխնիկական մեծ, ուրեմն, ուժ և հոգեբանական, ուրեմն, կայունություն։ Բեմ ելնելը ինքը մրցույթ է, դու մրցում ես ինքդ քո հետ, շատ հետաքրքիր է, որովհետև այնպիսի ստրեսային վիճակ, էմոցիոնալ վիճակն ես ապրում բեմ ելնելու, ոչ միայն մրցույթ, ուղղակի համեր տալու համար, և եթե դա չկարողանաս հաղթահարել, լավ չես կատարի։ Կառավարությունը ֆինանսապես կերաշխավորի այն երաժիշտ կատարողներին կամ խմբերին, որոնք կմասնակցեն ու կհաղթեն միջազգային հեղինակավոր մրցույթներում։ Պետությունը մեկ տարվա կտրվածքով նրանց ամսական մոտ 660,000 դրամ կտրամադրի։ Փոքրիկ քայլը հենց այն հարթակն է, որը միջազգային հորիզոնների հեռանկարներ կբացի։ Հայկ Ուշասլանյան, Հայկ Պետրոսյան, Լուրեր։